Առավոտ AM-ի եթերում ես զրուցում եմ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի հետ։ Պարոն նախագահ, նախ եւ առաջ ես ուզում եի անդրադառնալ նոյեմբերի 10-ին Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների կողմից ստորագրված փաստաթղթին, ինչպես եք դուք այն բնութագրելու, դա կապիտուլյացիա էր, պարտության ընդունում էր, թե պարզապես հրադադար, եւ արդյոք այդ փաստաթղթում կան կետեր, որոնք պետք է դեռ ճշտվեն։ Չեմ կարծում կարիք, որպեսզի ես բնութագրեմ այդ փաստաթուղթը։ Չնայած փաստաթուղթը կարճ փաստաթուղթ է, բայց բավականին բովանդակալից եւ տարբեր ձևերով կարելի է մեկնաբանել, սակայն ինձ համար այդ փաստաթուղթը նախ եւ առաջ զինադադար է։ Եվ զինադադար է, եւ այդ տեսանկյունից ինձ համար կարծում եմ ամենակարևորագույն արժեքն է փաստաթղթի, որտեղ այդ օրվանից սկսած յուրաքանչյուր օր ես չեմ լսում արդեն զոհված մեր տղաների մասին, չեմ ստորագրում հրամանները, որով զոհվածներին իշխանանշաններ են տրվում։ Ուրախ եմ այն ընտանիքների համար, որոնց երեխաները վերադարձել են տուն, այսինքն ինքը որպես պատերազմական գործողությունների դատար հսկայական մեծ արժեք ունի։ Եվ իհարկե ամեն ինչ պետք է անենք, որ այդ զինադադարը չխախտվի։ Շատ էական է, Արամ, որ այդ փաստաթուղթը կամ հայտարարությունը ստորագրվել են Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից, Ռուսաստանի Դաշնության նախագահի եւ Ադրբեջանի նախագահի կողմից։ Իհարկե Ռուսաստանի Դաշնության նախագահը ոչ միայն ստորագրել է, այլ ինչ որ իմաստով նաեւ երաշխավորն է միանց, որը ոչ միայն որպես բարեկամ եղբայրական պետության նախագահ ամեն ինչ անում էր պատերազմի առաջին օրվանից, որպեսզի կանգնեցներ այդ պատերազմը, եւ մենք բոլորս գիտենք իր հսկայական ներդրմանը։ Եվ ուզում եմ հիշեցնել նաև, որ չնայած ռազմական գործողությունները ավարտված են, բայց հակառակորդի ցանկությունները, ծրագրերը, կարծում եմ, դեռևս ավարտված չեն։ Սա շատ դառը դեղահաբ է, բայց պետք է դեղապը կուլ տանք և փորձենք այդ ինչ-որտեղ ընկած վիճակից ոտքի կանգնել և փորձել կառուցել մեր ապագան։ Այո, ճակատամարտը պարտվել ենք, բայց ինձ համար անընդունելի է, եթե ճակատամարտի պարտությունը մեկնաբանենք որպես մեր ազգի, մեր պետության պարտություն։ Ոչ, մենք հնարավորություն ունենք և կարող ենք ոտքի կանգնել և առաջ նայել դեպի ապագա հաղթանակներ և իրականում ցույց տալ աշխարհին, որ մենք հենց այն ժողովուրդ ենք, որ կարող ենք ոտքի կանգնել ամենամեծ դժբախտությունից հետո, ինչպես արել ենք 100 տարի առաջ։ Արդյոք հիմա պատեհ է խոսել այն սխալների մասին, որոնք պատճառ դարձան այս պարտության, եթե մենք ընդունում ենք, որ դա պարտություն է, եւ արդյոք պետք է խոսել պարտության խորքային պատճառների մասին։ Իհարկե, ժամանակը գալու է, որպեսզի, այսպես ասած, մանրակրկիտ, մանրամասն վերլուծության ենթարկենք սա։ Ոչ միայն նրա համար, որ ասենք խոսենք նա ովքեր են մեղավոր, նախ եւ առաջ նրա համար, որպեսզի սրանից հետո այլևս մեր պատմության, մեր ազգի պատմության ընթացքում նմանատիպ սխալներ թույլ չտանք։ Եվ ես չեմ կարծում, որ հիմա ճիշտ է այս պահին ես խոսեմ պատճառների մասին, մանրամասների մասին, բայց քանի հարցը տվել եք, մի քանի կետերի կփորձեմ պատասխանել, որոնք ցայտուն են այսօր։ Ես կարծում եմ, մենք պարտվել ենք ոչ միայն մեկ պատերազմ, որը ռազմիդաշտում էր, ցավում եմ, որ մենք տարիների ընթացքում չեն կարողացել ստեղծել այն բանակը, որ կարողանա դիմակայել ոչ միայն Ադրբեջանին կամ դիմադրություն ցույց տալ ՆԱՏՕ-ի անդամ երկիր Թուրքիային, որ սկզբունքորեն կարծում եմ հնարավոր է, որտեղ ռազմական ոգին, ժողովրդի նվիրվածությունը եւ հույսը եւ պատրաստակամությունը զոհվելու հաղթանակի համար ընտեղ էր։ Ինչ չունեինք տեխնոլոգիաներ, ճիշտ ռազմական տեխնիկա, չունեինք նաեւ համապատասխան մարզվածություն, կազմակերպվածություն, բայց սա ռազմիդաշտում է։ Բայց ես կարծում եմ, միջև ռազմիդաշտը մենք պարտվել էինք նաև, ասենք, ժողովրդագրական պատերազմում, 1994 թվականն էր, երբ որ մենք հաղթել ենք, հաղթական պետություն ենք, երբ որ ամբողջ աշխարհը, նույն եվրոպացիները, նույն ՆԱՏՕ-ն կարծում էին, որ մենք ունենք տարածաշրջանի ամենահզոր բանակը, այդ ժամանակվանից սկսած Արցախի բնակչությունը, ինչպես եղել էր մի քիչ ավել 100,000-ից, մնացել էր 26 տարի հետո նույն 100,000-ը կամ 130,000, 150,000։ Իրականում մենք պարտվել էինք այդ պատերազմում, ժողովրդագրական պատերազմում։ Կարծում եմ 26 տարվա ընթացքում հնարավոր էր, որպեսզի Արցախի բնակչությունը լիներ արդեն, ասենք, 500,000 կամ 600,000, ես չեմ ուզում քննարկել, թե ինչպիսի
ճանապարով, բայց վստահ եմ, որ հնարավոր էր։ Վերադարձնելով Սփյուռքից արցախցիներին, հազար մի ձևերով, քաջալերելով և ֆինանսապես և այլն և այլն։ Սակայն դա տեղի չունեցավ։ Եվ իհարկե, երբ որ դու զինվոր ես, մի բան է, եթե քո հետևը 1 միլիոն բնակչություն կա, և մեկ ուրիշ բան, եթե այդ բնակչությունը 100 հազար է։ Ես կարծում եմ, մենք պարտվել էինք նաև տեղեկատվական պատերազմում, և այդ պատերազմը խոսքս Հայաստանի մասին չի, այլ միջազգային տեղեկատվական, և շատ եմ ցավում դրա համար։ Հաճախ խոսում ենք, որ մենք ունենք ազատ մամուլ, բարձր ժամանակակից, ցավով պետք է ասեմ, կներեք, Արամ, դուք ժուրնալիստ եք։ Իրականում այսօր մեր լրատվությունը վերահացվել, ասենք, Facebook-ից copy-paste արված ինֆորմացիաների, որոնք ոչ հաճախ հիմք ունեն, շատ հաճախ ուղղակի էմոցիոնալ, անտրամաբանված, կոնսպիրացիայի ամենաֆենոմենալ, ուրեմն, սահմաններին հասած, չարացած և անազնիվ տեղեկություններ են։ Եվ վերջի տարիներին, ես վերջի տարիները նկատի չունեմ, միայն վերջի երկու տարիները, փոխանակ նրանով, որ զբաղ էինք, ստեղծեինք, ասպես կոչված ազգային տեղեկատվություն, որը դիմակա էր, ասենք, թուրքական, ադրբեջանական պրոպագանդային արտասահման, մենք զբաղված ենք իրար հայոյելով, շարունակում ենք մինչև այսօր, և սա պարտություն է, տեղեկատվական պարտություն։ Մենք պարտվել ենք նաև միջազգային հանրային, ուրեմն դիվանագիտության մեջ, որտեղ եթե 94 թվականին կար, այսպես կոչված, չբալանսավորված պրո-հայկական վերաբերմունք տարբեր միջազգային ինստիտուտներում, կառույցներում, երկրներում, ապա այսօր նույնը չեմ կարող ասել այսօրվա համար։ Եվ տարիներ եւ Թուրքիան եւ Ադրբեջանը ջանքեր, ֆինանսներ են օգտագործել, որպիսի դրան հասնեն։ Մենք իհարկե պարտվել ենք նաեւ դիվանագիտության մեջ։ Պարտվել ենք, ասենք, շատ ծանր ձևով։ Եվ ես կարծում եմ, պատճառներից մեկը նաև, իմ կարծիքով, մեր հայկական դիվանագիտական կորպուսը պետք է լիներ 3-4 անգամ ավելի մեծ, 3-4 անգամ ավելի լավ ֆինանսավորված, 3-4 անգամ ավելի բարձրակարգ կադրերով և 3-4 անգամ ավելի էֆեկտիվ։ Եվ հիմա ծանր ես դառը դեղահապը կուլ տալուց հետո մենք վերջապես պետք է գիտակցենք, որ մեր ազգային և պետական պարտականությունը մեր դիվանագիտությունը և հանրային և պրոֆեսիոնալ դիվանագիտությունը բարձրացնել այն մակարդակին, որը համապատասխանում է մեր առջև դրված ծանրագույն խնդիրներին։ Այսինքն օրինակները բազմաթիվ են, երկրներ, որոնք տարիներով մենք դիվանագետներ չունենք, որոնք նույնիսկ երկրներ են, որոնք անվտանգության խորհրդի մշտական անդամ են, կամ երկրներ, որտեղ մենք պետք է մի քանի անգամ ավելի մեծ դիվանագիտական կորպուս ունենային և ներգրավեինք ոչ միայն դիվանագետներին, այլ տեղի համայնքի այդ աշխատանքների մեջ, որ չեն կարել։ Եվ այլն, և այլն, և այլն, այսինքն պատճառները հստակ են։ Կա նաև խորքային պատճառներ։ Մենք երկար տարիներ ապրում ենք մի հանրապետությունում և որպես ժողովուրդ ենք ապրում ամբողջ աշխարհում, որտեղ ցանկալին կարծում ենք, որ դա իրականն է։ Եվ անընդհատ կրկնում ենք սա։ Ցանկալին կամ այն, որ ուզում ենք, որ երազն է, ներկայացնում ենք որպես իրական։ Այսինքն մենք ասում ենք, մենք ունենք, օրինակ, Հայաստանում բանը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտ։ Չունենք։ Այսինքն ունենք հսկայական քանակությամբ տաղանդավոր երիտասարդներ, որոնք ձգտում են դրան։ Բայց այն համակարգը, որ կարող ենք ասել, որ ունենք և թվով, և որակով, չունենք։ Եվ ես բազմիցս այդ օրինակը բերել եմ։ Բազմիցս բերել եմ այդ օրինակը, որ Բելոռուսիայի նման երկիրը այսօր ունի մի քանի անգամ շատ ավելի, այսինքն տասնյակ անգամներ ավելի շատ ծրագրավորողներ, ունի ծրագրավորման տիրույթ, որտեղ հսկայական դրսից, Միացյալ Նահանգներից, Կանադայից, Եվրոպայից են ներդրվում, և այդ ոլորտը բան է, հսկա է մեր հետ համար։ Միայն համասարան կա տեղեկատվական, որ տարեկան 30 000 ուսանող ունի, 150 000 ծրագրավորող կա, 50 000 միայն մի կառույցում, որ կոչվում է Պարկ Վսոկիխ Տեխնոլոգի, որը տարեկան համարյա 2 միլիարդի շրջանառություն ունի, և պետությունը այդտեղ փող չի դրել, այլ ունեցել է քաղաքականություն։ Եվ սա Բելարուսիայի մասին եմ խոսում, ոչ թե Չինաստանի, Ֆրանսիայի կամ Միացյալ Նահանգների, ոչ թե Սիլիկոնային, ուրեմն, հովտի մասին, ոչ, Բելարուսիայի մասին, հետևաբար հետ ենք մնացել։ Ասում ենք, որ ունենք գիտությունների ակադեմիա Փարայխ, այո, ունեցել ենք, այդ գիտությունների ակադեմիան մի քանի անգամ փոքրացել է, մի քանի անգամ ավելի վատ է ֆինանսավորվում, և իրականում պարզ չէ, թե ինստիտուտը պետք է թե պետք չի, որտեղ այնքան է խեղճացել, ունենք փայլուն գիտնականներ, անհատներ, բայց համակարգ չունենք։ Մենք նաև պետություն ենք, որ մտածում ենք, որ շատ հարցեր անձնավորում ենք,
Ամեն ինչ։ Այսինքն նախարարությունը անձնավորում ենք նախարարի հետ, ոլորտը ինչ-որ մարդու հետ։ Նույնիսկ այսօր մեր խնդիրները, որտեղ մեր առջև դրված են, ոչ թե խոսում ենք համակարգային լուծումների մասին, այլ խոսում ենք անհատների մասին, անձերի։ Ընդ որում անկախ նաեւ թե անհատները եւ անձերը ովքեր են, անձերը գալիս են եւ գնում են, եւ իրականում մնում է պատմության մեջ այն, ինչ որ իրենք թողնում են իրենցից հետո, այն, ինչ որ հասնում են։ Եվ փրկությունները փնտրել անձերի մեջ, դա ցավալի երևույթ է։ Դա նշանակում է, դու փնտրում ես անձի մեջ, քանի որ համակարգը չկա։ Մեր առաջնահերթ խնդիրներից մեկը պետք է լինի պետական համակարգի ստեղծումը եւ պետական մտածողություն մարդկանց մեջ ներարկելը։ Շատ էական է սա, որովհետեւ պետական մտածողություն ունի բազմաբաղադրիչ երևույթներ, սկսված նաեւ պետական կարգապահությունից։ Դու չես կարող լինել հաջող երկիր, որտեղ նույնիսկ ամենացածր պետական պաշտոնյաները իրենց ազատ են զգում, իրենց սեփական կարծիք արտահայտել, ասենք նույն Facebook-ում։ Երբ որ կա հիերարխիա, երբ որ պետությունը կամ երկիրը պատերազմի մեջ է, երբ որ քո այդ ազատությունը նաև հսկայական աղբյուր է, ոչ միայն տեղեկատվական, այլ նաև հետախուզական աղբյուր քո հակառակորդի համար։ Պետության նկատմամբ վերաբերմունքը պետականամետ եւ պետությանը հավատալը, համակարգին հավատալը հսկայական խնդիր է։ Կարծում եմ, մեր բոլոր ոլորտներում սկսած բանակից, ուրեմն, համակարգային լուծումներ են պետք, ոչ թե անձերի լուծումներ։ Խոսենք ներկայի մասին, հիմա կարծես թե ճգնաժամ է եւ այդ ճգնաժամը հաղթահարելու համար պետք են անհրաժեշտ են շտապ միջոցներ։ Ինչ միջոցներ եք դուք նախատեսում, ինչ եք դուք առաջարկում։ Շատ լավ, շնորհակալ եմ հարցի համար։ Նախ եւ առաջ ուզում եմ նշել եւ իմ ուղերձում սրա մասին գրել, այսօրվա ամենակարևոր ուղերձը մնում է նույնը։ Ուղերձ, խորհուրդ, ինչպես ուզում եք անվանեք, կարևոր չի դիտարկում։ Մենք ապրում ենք ժամանակներ, որ մեր հանրային, այսպես ասած, կարգ ու կանոնը եւ իրավիճակը, որտեղ որ ապրում ենք, որևէ ձեւով չի կարելի թույլ տալ, որ այն դուրս գա որոշակի սահմաններից եւ ունենանք ոչ միայն անհանդուրժողականություն, այլ ուղղակի իրար չլսել, ատելություն, կոչեր, վրիժառության եւ նաեւ գործողություններ։ Սա կարող է բերել ամբողջ ողջ հասարակության մեջ անհավասարակշռության եւ այնպիսի իրավիճակի, որը կարող է ի վերջո հասցնել նաեւ այսօրվա զինադատարի խախտմանը, որ անթույլատրելի է։ Ով ինչ ուզում է մտածի այդ փաստաթղթի մասին, լավ է, վատ է, սա է նաեւ այս իրավիճակը զինադատարի մեզ համար է, մեր ժողովրդի համար, որտեղ մենք պատրաստ ենք նոր պատերազմի, որտեղ հակառակորդը կամ թշնամին ուղղակի մեր կողքին է կանգնած։ Հետևաբար կարգ անկարգ ու կանոն եւ ընդհանուրներ, քաղաքական բևեռացումներ, որոնք կարող են բերել ընդհանուրների մարդկային կյանքի կորուստի եւ զոհերի, անթույլատրելի եւ այս իմաստով շատ էական է իմ խոսքը եւ իմ խնդրանքը եւ իմ կոչը բոլոր իրավապահ մարմիններին, միշտ իհարկե հիշելով, որ իրենց պարտականությունը կարգ ու կանոնը պահպանել, բայց հիշելով, որ իր դիմացի մարդը, նույնիսկ այն անկարգապահ մարդը հայ մարդ է եւ որը ինձ համար բացարձակապես անընդունելի երևույթ է, երբ որ մեր երկրի քաղաքացիները անկախ նրանից, ինչ հավանում են, չեն հավանում, ատում են, չեն ատում, սիրում են կամ չեն սիրում, տեղի ունեն այն, ինչ որ ազգային ժողովը տեղի ունեցավ։ Այսինքն ազգային ժողովը, ազգային ժողովի նախագահի նկատմամբ այդ հարցակումը կարող է ծրագրված է կամ ծրագրված չէ, թողնում ենք իրավապահներին։ Եվ միթե դա է ճանապարհը մեր հարցերը լուծելու, կամ ուրիշ դեպք, բան adekvat կազմակերպության անդամներից մեկի նկատմամբ, ուրեմն դանակահարություններ, չի կարելի այդ ճանապարհով գնալ։ Կարգ ու կանոնը պետք է իր տեղում լինի։ Եվ այդտեղ բան իրավապահ մարմինները իրենց անելիքն ունեն։ Հիմա վերադառնամ ձեր բուն հարցին։ Դուք ասացիք ճգնաժամ, որպիսի փորձենք լուծումներ գտնել եւ դուրս գալ ճգնաժամից, առաջիկայինը հետեւյալը պետք է լինի։ Մենք պետք է ընդունենք, որ ունենք ճգնաժամ։ Եթե չենք ընդունում, որ ճգնաժամ կա, ապա ճգնաժամի հետ կապված խնդիրները կամ պրոբլեմները լուծելու ճանապարհ դուրս չեն գալու։ Հետևաբար ճգնաժամը չի լուծվելու, այլ ավելի խորանալու։ Առաջի քայլը, որ պետք է անենք, պետք է ընդունենք, որ ունենք ճգնաժամ։ Եվ ճգնաժամի ընդունել չընդունելը կապված չի մեկ կամ երկու, ուրեմն, երևույթի հետ։
2018-ին, որի մասին դուք խոսեցիք, իրականում թվում էր, թե տնտեսական ճգնաժամ չկա։ Իրականում թվում էր, թե մեծ սոցիալական ճգնաժամ չկա։ Իրականում թվում էր մեծ Ղարաբաղյան ճգնաժամ չկա, որտեղ եղել էր 16 թվականի պատերազմը, բայց թվում էր այդ այն մասշտաբային ճգնաժամը չի, բայց կար ճգնաժամ, որտեղ ժողովուրդը փողոցում էր, որտեղ ժողովուրդը ուրախ չէին հազար մի բանից, սկսած կոռուպցիայի դրսևորումներից, դատական համակարգից և հազար ու մի շատ, չեմ ուզում վերադառնամ այդ օրվան։ Ուրեմն ճգնաժամը ձևակերպել որպես կամ նա որ միայն հիմնական չափանիշը ասենք, որ այս կամ այն է, ընդհուպ միջև 100 կամ 200 հազար մարդ փողոցում, դա ճգնաժամի, այսպես ասած, երևույթներից մեկն է, բայց ոչ միակը։ Այսինքն կարող է փողոցում դու այսօր չունես 100-ավոր, հազարավոր մարդիկ, որտեվ իրականում մեր հասարակությունը բավականին վևերացված է այսօր, և գուցե մի հսկա զանգված, որ նախկինում պաշտպանում էր որևէ կուսակցության կամ գաղափարի, այսօր հիասթափություն ունի, կամ գուցե այնքան, այսպես ասած, հոգեբանական ծանր վիճակում են, որ ցանկություն չունեն փողոց դուրս գալու, և այլն, պատճառները շատ են։ Եվ չեն կարող չափել, ճգնաժամ ունենք թե չէ, նայելով փողոց դուրս եկած մարդկանց տվով։ Մենք այսօր համարյա Ղարաբաղը կորցրել ենք, մենք այսօր հազարավոր երիտասարդ կյանքեր են կորցրել, մենք այսօր ունենք մի քանի անգամ ավելի հազարավոր վիրավորներ, մենք ունենք տասնյակ հազարավոր փախստականներ, որոնք Ղարաբաղից, որոնք հայտնի չէ, հետ են գնալու, թե չէ, հետևաբար ունենք հումանիտար ճգնաժամ, կատաստրոֆա, և այդ մարդկանց պետք է տեղավորել, դիմացը ձմերն է, մարդիկ ամեն ինչ են կորցրել, տունը վառել են, եկել են Հայաստան, ունենք տնտեսական խորը ճգնաժամ, որը ավելի է խորացել COVID-ի պատճառով, և այլն, և այլն, և այլն, և չնկատել, որ սա ճգնաժամ է, ես կարծում եմ ընդունելի չի ինձ համար, համենայն դեպս։ Եվ ինչպես ցանկացած ճգնաժամային պահի, ես տեսնում եմ լուծումը և ելքը ճգնաժամից, որպեսզի մեր երկիրը, մեր ժողովուրդը լուծումը գտնի, այսպես ասած, համաժողովրդական ձևով, որովհետև ես չեմ հավատում, որ կա որևէ անձ, կամ կուսակցություն, կամ նույնիսկ կուսակցություններ միասին, որ այս ծանր վիճակից այս երկիրը մենակ հանեն և այդ պատասխանատվությունը վերցնեն։ Նախ և առաջ, ով որ վերցրեց պատասխանատվությունը, դառնալու է մնացած բոլորի թիրախը, որովհետև խնդիրները այնքան խորն են, սա խոր ճգնաժամ է, որից պետք է դուրս գալ, պահպանելով մի քանի սկզբունք, նախ և առաջ պետք է դուրս գալ բոլորս միասին, և երկրորդը ամեն ինչ անել, որ երկրի կայունությունը չխաթարվի, ոչ մի դեպքում։ Կայունության խաթարման զուգահեռ զինադադարը կդադարի, և մենք կընկնենք նոր պատերազմի մեջ, որին պատրաստ չենք, որին պատրաստ է մեր հակառակորդը։ Եվ այդ դեպքում շատ դժվար է լինել նույնիսկ մեր ամենալավ բարեկամներին մեզ օգնել և պաշտպանել։ Ինչ եք դուք կարծում, որ հարցի լուծման ճանապարհը արտահերթ ընտրություններն են։ Ես նշել եմ երկու փաստ, մեկը արտահերթ ընտրություններ, և մյուսը համաժողովրդական, ուրեմն, աջակցություն, ուրեմն, ստացած կամ ունեցող կառավարություն։ Հիմա փորձեմ երկուսն էլ բացատրել։ Ի վերջո, մենք խորհրդարանական պետություն ենք։ Ցանկացած խորհրդարանական ժողովրդավարություն ժողովրդավար երկրներում ցանկացածում, երբ որ կան ճգնաժամեր, և այդ ճգնաժամը կարող է լինել, ասենք, ազգային, ասենք, ենթադրենք Իսպանիայի նման երկրում, երբ որ Կատալոնիան որոշում է, այսպես ասած, ինքնավարության գնալ, կամ շոտլանդացիները, կարող է լինել տնտեսական, կարող է լինել քաղաքական, կարող է լինել քաղաքական, որը հետևանք է ռազմական գործողությունների, ցանկացած կառավարություն միշտ հետ է գնում դեպի ժողովուրդը և խնդրում նորացված մանդատ։ Ընտրությունները մեր վերջին խորհրդարանական տեղի են ունեցել 1.5 տարի առաջ, և այն ժամանակ Հայաստանը և այսօրվա Հայաստանը շատ տարբեր են, և եթե դու իշխանություն ես, բնական է տրամաբանականը հետ գնաս և առանց վախենալու նորից մանդատ վերցնես ժողովրդից, այդ դեպքում բոլոր քո քննադատները ասելիք չեն ունենա, և դու նորից կունենաս այն մանդատը, որ փաստորեն դու ժողովուրդը ներկայացնող կառավարություն ես, և կարող ես այս ժողովրդին առաջտանել այս ճգնաժամային դժվարագույն պայմաններում։ Մի մոռացեք, որ այս զինադատարը ընդամենը 5 տարվա է, և 5 տարվա մեջ մեր երկիրը, մեր բանակը մենք բոլորս պետք է ոտքի կանգնենք, որտեղ ոչ ոք չի կարող ասել 5 տարի հետո ինչ են լինելու։ Ես չեմ ասել, որ այդ ընտրությունը պետք է վաղ անենք, իհարկե ոչ,
Որտեղ եթե այսօր ընտրություններ անենք, դա զգացումների, զգացմունքների ուրեմն նվաստացած մարդկանց, ջղայնացած մարդկանց ընտրություններ են, որոնք չեն արտահայտելու այն ինչ որ իրական է։ Բնական է, կարող է այդ ընտրությունները լինեն կես տարի հետո, մեկ տարի հետո, եթե իհարկե COVID-ը կհաղթարենք, ես կարծում եմ մեկ տարի հետո կհաղթարենք, բայց դրանց մասին հայտարարելը ճիշտ է, որպեսզի ժողովուրդը իմանա, որ ի վերջո մենք լսելու ենք իրենց ձայնը։ Ինչպես պետք է այս ընթացքում միշտ նոր ընտրություններ կառավարվի, շատ պարզ է, որ ինչպես ասեցի, չկա մեկ ուժ, որ գա միանձնյա այս ճգնաժամից կարողանա հանի։ Եվ մեզ համար շատ էական է, որ այն կառավարությունը, որը որ աշխատում է, ամեն օր զբաղված չլինի, ասա պատասխանելու իր հակառակորդներին, կազմակերպելու ցույցերին հակացույց, զբաղված լինելու, որպեսզի պատասխանի իր դեմ, ասենք, fake լուրերի կամ fake-երի պատասխաններով, այլ զբաղված լինի առավոտից երեկո այս երկիրը վերականգնելու եւ ճգնաժամը հաղթահարելու։ Եվ այդ պատճառով, ինչպես ասեցի, միակ լուծումը, որ դա պետք է լինի ազգային համաձայնության։ Ինչ է սա նշանակում։ Սա չի նշանակում, որ բոլորը պետք է այնտեղ լինեն, սա նշանակում է, որ հիմնական քաղաքական ուժերը, սկսած իշխանությունից եւ ընդդիմումից, հանրության ներկայացուցիչներ, որ այնպես կոչված լուր մեծամասնություններ, շրջաններից ներկայացուցիչները, գործարարները պետք է մասնակցեն։ Նույնիսկ եմ ասում, սա Հայաստանի Փրկության կոմիտեի մասին չեմ խոսում Սահմանադրական ժողովի, ոչ։ Մենք պետություն ենք, ունենք սահմանադրություն, որքան էլ հավանեք կամ չհավանեք այդ սահմանադրությունը։ Եվ այս պետությունում կա ինստիտուտ, որը կոչվում է նախագահական ինստիտուտ, որը հենց այս պահերի համար է ստեղծված, որպեսզի լինի այն պլատֆորմը, որի վրա մարդիկ հավաքվեն դժվարագույն պայմաններում եւ գտնեն այն ընդհանուրը, որ իրենց բոլորին կապում է։ Դրանից հետո կառավարությունը կլինի կառավարություն, որտեղ բացի իշխող կուսակցությունից, խորհրդանում իշխող կուսակցությունից կլինեն նաև այլ կուսակցությունները, խնդրեմ։ Եթե կլինի որոշում, որ որևէ կուսակցություն չլինի եւ այդ դա լինի պրոֆեսիոնալների տեխնոկրատ կառավարություն, խնդրեմ, բայց այդ համաձայնությունը պետք է գալ ոչ թե փողոցում, այլ սեղանի շուրջ։ Ես չեմ ուզում, որ փոխանակ հավաքվենք մեկ սեղանի շուրջ եւ մեր խնդիրները լուծենք եւ քաղաքակիրթ մարդու նման հասնենք այն մեխանիզմային, որ կարող մեզ ճգնաժամից հանել, գրանք փողոցում այսօր հայոյ ենք, վաղը իրար վրա քարնետ ենք եւ Աստված չանի այն զինվորը, որին զենք են տվել, որպեսզի պաշտպանի հայրենիքին, այդ զենքը ուղի իր հայրենակցի դեմ անթույլատրելի։ Եվ հետեւաբար իմ առաջարկը շատ պարզ է։ Ես այն մարդն եմ, որ ի պաշտոն է, ոչ թե որպես Արմեն Սարգսյան, ի պաշտոն է, իմ պարտականությունը բոլորին կանչել ընդհանուր սեղանի շուրջ։ Եվ հայտարարությունը, որի մասին ես արել եմ, բնական է ուղղված է բոլորին, եւ կառավարությանը, եւ իշխանությանը, եւ ընդդիմությանը, եւ մեր հանրային կարգառույթներին եւ կազմակերպությանը։ Իհարկե այդ առաջարկությունը չի կարող լինել ժամանակի իմաստով անվերջ, սակայն այն համապատասխանում է այսօրվա իրավիճակին։ Եթե ես արձագանքը ստանամ եւ կառավարությունից, եւ ընդդիմությունից, որ պատրաստ են այդպիսի երկխոսության, ես պատրաստ եմ ներկայացնել ժամանակային քարտեզ կոչվածը, որ նախ եւ առաջ իր մեջ պետք է ներառնի մեզպես կոչված ազգային պետական արժեքների գաղափարների համախումբ, պետք է իր մեջ ներառնի նաեւ այսօրվա եւ վաղվա տնտեսական, քաղաքական, ուրեմն զարգացումների եւ իրավիճակների գնահատական, եւ դրանից հետո նոր ճանապարհային քարտեզ, այսինքն ինչպես պետք է դուրս գանք։ Դա է լինելու իմ կարծիքը որպես ներդրում։ Դա չի նշանակում, որ դա լինելու է վերջնականը։ Ես դա դնելու եմ ընդհանուր քննարկման, եւ այդ ճանապարհային քարտեզը պետք է հստակ ասի, այս խնդրը ինչպես ենք լուծելու, ով, ինչ միջոցներով եւ ի վերջո ինչքան ժամանակում եւ ովքեր են պատասխանատուները դրա համար։ Երկու ընտրություն կա այստեղ։ Կամ մենք ընդունում ենք, որ ճգնաժամ կա, կամ ընդունում ենք, որ ճգնաժամ չկա։ Եթե հանրությունը գտնում է ճգնաժամ չկա, ապա կառավարությունը առաջարկել է իր մոտեցումները, փոփոխություններ կլինեն կառավարությունում, եւ դրա արդյունքում կառավարությունը պետք է շարունակի իր գործունեությունը։ Եվ եթե իմ առաջարկը չընդունվի, ես էլ պետք է շարունակեմ իմ ամենօրյա, բայց այս անգամ շատ ծանր, գիտեք, այս օրերին ես բազմաթիվ մեր սփյուռքահայ կառույցների կազմակերպության անհատների հետ եմ խոսել։ Մարդիկ, այսպես ասած, հսկայական ծանր բերրի տակ են։ Շատ էական է այս պահին, որպեսզի մենք
պարտությունից հաղթանակ սարքեն։ Սա շատ էական է, Արամ, որտեղ մեզ դատելու են իրականում ոչ միայն մեր սերունդները, մեր երեխաները, թորները, ոչ միայն միջազգային, նաև միջազգային հանրությունը ուշադիր նայում են մեզ։ Եթե այս ժողովուրդը, եթե այս պետությունը ձեռք ձեռքի տված փորձի ամուր կանել իր ոտքերի վրա, վստահացնում եմ ձեզ, ողջ աշխարհը մեզ հարգելու է։ Ոչ միայն հարգելու է, մենք ինքներս ենք մեզ հարգելու և կորցնելու ենք պարտության բարդույթը, որտեղ վստահ ենք լինելու, որ վաղը հաղթելու ենք արա։ Եվ դրա համար շատ էական է, որ մենք հաղթենք այսօր մեր դժվարությունը, մեր դժբախտությունը, մեր մասնատվածությունը և միասնական որպես ժողովուրդ վերջապես սկսենք կառուցել այն երկիրը, որը ուզում ենք, որը ոչ միայն լինի ամուր հզոր, հզոր լինելու համար պետք է անպայման մեծ լինել, պետք է լինել այն, ինչի մասին խոսում ենք, կազմակերպված, նվիրված կառույցներով հզոր, ոչ թե անհատներով, այլ կառույցներով հզոր։ Եվ իհարկե իմ պարտականությունը նույնն է, ինչ դուք ասեցիք 18 թվականին, այո, 18 թվականին նախագահի պարտականություն զգացի, որ ես պետք է իջնեմ հրապարակ։ Եվ մի նպատակով, որպեսզի արյունահեղություն չլինի, ընդհարում չլինի, այլ կողմերին բերեմ զրույցի երկխոսության։ Եվ արդյունքը մենք գիտենք ինչի հասան։ Ես կարող եմ այսօրվա տեսակետից շնորհակալություն հայտնել և ուրեմն շարժման հեղափոխության ղեկավարներին և Նիկոլ Փաշինյանին և այն ժամանակվա կառավարության և մասնարարպես Հանրապետության նախկին նախագահին Սերժ Սարգսյանին, որը ուշք դավիր մեջ որոշում ընդունելու, որպեսզի թողնի պաշտոնը վարչապետի և հեռանա, որպեսզի հնարավորություն տրվի նախ և առաջ երկիրը անկայուն չսարքելու և ճանապարհ։ Եվ ուզում եմ ձեզ հիշեցնեմ, որ այսօրվա վարչապետ վարչապետ էր մի երկրում, որտեղ ինքը չուներ բացարձակ մեծամասնություն, ընդհակառակը իր հակառակորդներ ունեին բացարձակ մեծամասնություն։ Քաղաքական ուժը շարժման խորհրդարանում է, որ կա, և իրենք պետք է ամեն ինչ անեն, որ դրական ներդրում բերեն, ինչպես նաև խորհրդարանի մյուս անդամները։ Եվ իմ պարտականությունը կարծում եմ այս անցումը ապահովելն է, և նաև իմ բոլոր հնարավոր միջոցներով նպաստել, որպեսզի մենք մանավանդ տնտեսության ոլորտում, ներդրումների ոլորտում հաջողությունների հասնենք կարող։ Պատահական չի, որ այս դժվար օրերին ես շատ կար ժամանակով գնացի Միացյալ Արաբական Էմիրություններ, որը նախ և առաջ մեր արաբ բարեկամներին, ընդ որում այն արաբ բարեկամներն են, որոնք եղեռնից հետո մեզ բոլորիս տուն են տվել մեր Սփյուռքին, մեկ անգամ ևս հաստատել իրենց, որ այս պատերազմը չի եղել, չի և երբեք էլ չի լինի կրոնական պատերազմ, որ մուսուլման արաբ պետությունները ժողովրդներ մեր բարեկամներն են, ոչ միայն մեր բարեկամներն, այլ մենք ակնկալում ենք նրանց աջակցությանը։ Եվ ես իրենցից հստակ մի քանի երկրի, մեծ երկրների ղեկավարներից հստակ հավաստիացում ստացա, եթե մենք լինենք այն երկիրը, որը ցույց տա բարեկամությունը, եթե լինենք այն երկիրը, որ այն զրույցը, որ ես իրենց հետ ունենում եմ, շարունակվի, և այդ երկիրը լինի կայուն, իրենք պատրաստ են ներդրումներ անել այս երկրում։ Այսինքն կա ճանապարհ այս վիճակից դուրս գալու և իսկապես կառուցելու մեր հզոր Հայաստանը։ Բայց բոլորս միասին պետք է աշխատենք և կառուցենք այն պետությունը, որը հիմնված է ոչ թե անհատների վրա, այլ համակարգերի։ Եվ վերջին հարցը, քանի որ ես ձեզ լավ գիտեմ, դուք միշտ նույնիսկ ձեզ համար անձնական շատ ծանր վիճակում պահպաներ եք լավատեսությունը, արդյոք հիմա էլ նույնպես դուք լավատես եք։ Ես իհարկե լավատես եմ, գիտեք ինչ խոսում են մարդիկ, ասենք, նախագահ այս կողմին է պաշտպանում, այն կողմին է պաշտպանում, այսինքն ինձ համար դա սովորական է։ Երբ ես նախագահ դարձա, առաջի ամիսներին ասում էին, որ ես հանրապետականների նախագահն եմ, հետո դարձա ուրեմն իմ քայլականների նախագահը, ես ոչ մեկի նախագահը չեմ, ես փորձում եմ ժողովրդի նախագահ լինել և իմ կյանքի դասերը վաղուց եմ ստացել։ Եվ վարչապետը եղել եմ 25 տարի առաջ, ցավոք սրտի Աստծո կամքն էր, որ ես չշարունակեի, չնայած հստակ գիտեի, թե ինչ եմ անում, ինչպես եմ առաջ գնալու, և ունեի լրիվ աջակցություն այդ օրերի Հանրապետության նախագահից, ազգային ժողովի նախագահից, բայց Աստծո կամքն էր, ստիպած անցել եմ շատ ծանր ճանապարհ, 1.5 տարի ծանր հիվանդությունից բուժվելու և իմ այդ բոլոր դժվարություններից անցնելու միջով և անձնական և
Եվ մեր դժվար օրերին 90-ականի, երբ որ ոչ ոք չէր հավատում, որ այս ժողովուրդը ոտքի է կանգնելու, ես իսկապես օպտիմիստ եմ, ամեն ինչ մեզնից է կախված։ Գետնից բարձրանալու ճանապարհը իրար ձեռք բռնելն է, որտեղ մենակ բարձրանալ չի լինելու։ Եթե իրար ձեռք բռնենք, կարողանանք գետնից բարձրանալ և կառուցել այն երկիրը, որը մենք բոլորս երազում ենք, և այն բոլոր սխալները, որ արել ենք, չկրկնենք, և վերջապես հասկանանք, որ այո, սա փոքր պետություն է։ Եվ թե առաջ Հայաստանի Հանրապետությունն ենք և Արցախի Հանրապետությունը, հիմա դարձանք ավելի փոքր։ Եվ չպետք է թույլ տանք, որ այն ավելի փոքրանա։ Եվ դա միակ ճանապարհը մենք ենք և մեր հարստությունը։ Մենք նավթ չունենք, բայց ունենք հսկայական պոտենցիալ, դա մարդկային պոտենցիալն է։ Դրա մասին կենացներ ենք ասում Արամ, բայց բացարձակապես չենք օգտագործում։ Մեր առաջին խնդիրը մարդկային է և մեր մարդկային ռեսուրսն է, մեր հայրենակիցներին օգտագործել։ Բոլորին։ Մենք մտածում ենք դժվարության մեջ ենք, պետք ունենք նախարարների, նոր մտքի, պրոֆեսիոնալ կառավարման։ Ես կարող եմ ոչ թե մեկ, այլ 10 այդպիսի կառավարության ցանկ կազմել, ելնելով այն բոլոր մարդկանց, որոնց ես ճանաչում եմ, որ տարբեր երկրներում բարձրագույն պաշտոններ են զբաղեցնում, հսկայական փորձառություն ունեն։ Լորդ Դարզին, որ Բրիտանիայի աշխարհի ամենահայտնի առողջապահական կազմակերպիչն է և բժիշկներից մեկ, և տասնյակ այդպիսի մարդիկ, նրանցից որևէ մեկը այսօր կարող է գա Հայաստան դառնալ ազգային ժողովի անդամ կամ նախարար, ոչ, որտեղ մենք ինքներս մեր ձեռքով պատնեշ ենք դրել, մարդը պետք է գա այստեղ, 4 տարի ապրի, փակացունից հրաժարվի, միայն հայկական, դրանից հետո կմտածենք ինքը հարմար է նախարար լինի թե ոչ, ինչպես կարելի է այդպես լինել։ Եթե մենք ամեն օր պետք ունենք բոլորի աջակցությունը, որտեղ այլևս չկա իմ գիտակցության մեջ չկա սպյուրքահայ, արցախցի, մեր հայրենիքը այնքան փոքր է, որ մեզնից յուրաքանչյուրը իր հայրենիքը ոչ միայն պետք է ճանաչի, այլև պետք է համարի, որ յուրաքանչյուր գյուղ իրենն է, և նույնը լինի մեր սպյուրքի յուրաքանչյուր հայ մարդու համար, որ այս երկրի, այս փոքր երկրի ամեն անկյուն իրենն է, ինքն էլ պատկանում է դրան, և երբ որ պետք է, ոչ միայն պատերազմի ժամանակ, այլ ընդհակառակը, ոտքի կանգնելու, ճգնաժամը հաղթահարելու, երկիրը զարգացնելու, ամուր բանակ տնտեսություն կառուցելու համար, նրանցից յուրաքանչյուրը, եթե ցանկություն ունի, վաղը իրեն պետք է հնարավորությունը տանք։ Շնորհակալություն, պարոն նախագահ։ Ձեզ եմ շնորհակալ, պարոն Աբրանյան։ Առավոտ ԵՄ-ի եթերում ես զրուցում էի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի հետ։